Կարող եմ անկեղծ լինել Տիկին Պետրոսյան։ Պետք էր ձեզ մտնել քաղաքականության մեջ կորցնել։ Ձեզ էր պետք, Մհեր ջան։ Դուք ենթարկվում եք հանրային հալածանքի։ Ասենք ես ինչ պատասխանեմ այդ քարկոծողներին, այդ հայոյող կանանց։ Չէ, կարող միշտ Մայր Հայաստանի նման այսպես այդ կերպարով ուժեղ լինել, չէ՞։ Մեկ մեկի այդ ստեղծած կերպարն ինձ ուժեղ է։ Ձեր նախկին ամուսնու մարտի 1-ի հետ կապված դեպքը կցում ձեր կենսագրությանը։ Նույնիսկ ամուսինը քանի անգամ ժամադրել է դրանց եւ նախկին ամուսինը ժամադրել է դրանց եւ դրանք եկել են երթվել են որ դա իրենք չէին կնոջ գիրության մասին տղամարդը խոսի եւ ծաղրանկարներ անի։ Սա ինքան էժան, ինքան ցածրորակ է։ Հյուրեր էինք ցել, թե մեծս ինքնասպան ա եղել եւ ամոթից ինձնից հեռու է ապրում։ Երեխաները ոնց են դիմանում հեյթի այդ ալիքին։ Նստել հեկեկում էի ուղղակի ապելությունը տանած դիմացի միտինգները, դա մոռացել էի։ Գրկի այդ ինձ ասեց, «Մամ, բայց մենք գիտենք, չէ՞։ Մենք գիտենք, որ այդպես չի»։ Մենք ապրում ենք մեդիա չարչիության, մեդիա գնչության ժամանակներում։ Երբ դուք չեք պատմում ձեր արածի մասին, մարդիկ չեն կարող դա իմանալ։ Բոլորը ուր են հիմա։ Մեր։ Թե երբ որ թեման ակտուալ է, լավ է փող աշխատելու համար նման երկել, երկել։ Ուր են հիմա։ Դուրը խփեցին եւ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն եւ Վազգենը մտան սենյակ։ Արցախը Հայաստան է, Արցախցին հայ է։ Եվ որևէ մեկը, եթե հակառակն է արտահայտվում, իմ թշնամին է, իմ անձնական թշնամին է։ Ինչ կկատարվեր սպարապետ Վազգեն Սարգսյանի հետ, եթե նա տեսներ այս ամենը։ Ամենից սկսվեց հենց իրենից, որ չտեսնի այս ամենը։ Յուրաքանչյուր ասացիս համար պատասխան եմ տվել։ Այսպես հեշտ է ապրել, Մհեր ջան, իրենք թող մտածեն։ Այդ հողը միանշանակ ավելի է թանկանում ամեն պատերազմից հետո։ Հաղորդման հովանավորներ, Lions Partners Insurance Agency, Venus Gifts Խանութ Սրահ, California Solar Group, Ararat Group, Elite Dental Group, Ատամնաբուժ Անդրեյ Էլիասյան, Chocolate Counter Հրուշակեղերի Խանութ, Ավակյան Law Group, Իրավաբան Թեհմինե Ավակյան, Art in Beauty Aesthetic, Բժշկական Կենտրոն, Հայ Բարեգործական Ընդհանուր Միություն, New City Projects, MX Motors Lounge and Leasing. Հատուկ շնորհակալություն AY Ծաղկի սրահին։ Հատուկ շնորհակալություն Կոբա ռեստորանին։ Կոբա, լավագույն խոհանոցը, հիասքանչ շոու ծրագիրը սպասում են ձեզ։ Կոբա, լավագույն ժամանցի վայրը Երևանում։Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը։ Մեր նկարահանող խումբը Երևանում է ու մենք շարունակում ենք նկարահանել այս եթերաշրջանի համար մեր պատասխանատու եթերները։ Մենք չափազանց մանրամասն եւ ուշադիր ենք ընտրել այն ցուցակը, թե ում պիտի զրուցենք ու ում հետ պիտի զրուցենք ու ում խնդրենք, որպիսի նակիսվի իր մտքերով։ Այդ ցուցակում առաջին հորիզոնականում մեզ մոտ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Սիրված երգչուհի Շուշան Պետրոսյանն է։ Ողջույն Տիկին Պետրոսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք զրույցի մեր առաջարկը։ Ողջույն Մհեր ջան, ես շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Պետրոսյան, հիմա բոլորս փնտրում ենք ապրելու մեր բանաձևը։ Այս ընթացքում, երբ ես փորձում եի հասկանալ, թե ինչպեսին պիտի լինի մեր հաղորդումը, Ավետ Բարսեղյանը նկարահանումներից մեկի ընթացքում ինձ ճիշտ խորհուրդ տվեց. գտնել յուրաքանչյուր մարդու ապրելու բանաձևը ու կիսվել դրանով մարդկանց հետ։ Ու ես կարծում եմ, որ դա միակ բանն է, որ այս պահին մենք կարող ենք անել։ Որն է այս շրջանում չխենթանալու ձեր բանաձևը։ Սերն ու կարեկցանքը։ Արժանապատվությունը եւ անդավաճան լինելը։ Գերագույն արժեք հայրենիք համարելը։ Հենց այս սկզբունքով եւ այս բանաձևով է, որ ես ապրում եմ։ Լայն զանգվածները մտածում են ու կապում են Արցախի նկատմամբ ձեր բնազդային սերը եւ գիտակցված սերը նաեւ քաղաքական հայացքների հետ։ Երբեք չեմ մտածել, որ հայրենիքը սիրելը կապված է քաղաքական նախընտրության հետ։ Դա տգետ մոտեցում է եւ դա սահմանափակ եւ սեփական թրիչքից այն կողմ չտեսնող մարդու մոտեցում է, որովհետեւ ես նախ եւ առաջ քաղաքացի անկախ իմ
կուսակցական նախընտրություններից, որի հիմքում իդեպ Գարեգին Նժդեհն է, որը հենց հայրենիք է եւ հայրենասիրություն։ Ուզում եմ հասկանալ այդ սահմանափակ մտածելակերպը, ոնց կարող է կարծիք հայտնել եւ բարձրացնել այդ կարծիքը եւ մոտիվացնել դա եւ մասաներում դա ազդեցություն ունենա։ Դա ինձ համար ողբերգություն է, որովհետեւ տգիտությունը ողբերգություն է։ Իսկ ես այնքան եմ սիրում հային եւ հայրենիքս, որ կուզեի, որպեսզի ավելի խոհեմ եւ խելացի լիներ հայը։ Դա այդպես լինել պարզապես չէր կարող, որովհետև միջև քաղաքականության մեջ լայն ձեր ընդգրկված լինելը, ես ինձ հիշում եմ փոքր տարիքից, երբ ես առաջին անգամ հասկանում եմ ինչ է բանակ, ինչ է պետականություն, ինչ է հայրենիք, ես հիշում եմ մեր ազգային բանակի հիմներքը, ձեր եւ Հայկոյի կատարմամբ Երազիմ երկիրը։ Այդ ընթացքում մենք անցնում ենք շատ էլի անցումային ժամանակաշրջանը, որովհետև մեր հանրային ընկալման դաստիարակության մեջ էլ բանակի նկատմամբ սերը այն բարձր ընտանիքից սկսած բարձր արժեքի վրա չէր։ Բոլորը մտածում էին իմ տարիքում, դպրոցական տարիքում որտեղ ընդունվել, որ բանակ չգնալ, փախնել բանակից, որը ինձ համար իսկապես ամենամեծ սխալներից մեկն է եղել իմ սերնդի դաստիարակության համար։ Կուզեմ խոսենք հենց այդ ժամանակաշրջանից, եկեք սկսենք մեր զրույցը։ Ինչպես ստեղծվեց հիմներքը բանակի։ Բանակի հիմներքը ստեղծվել ավելի վաղ, 94 թվականին, մայիսի 28-ին, զինադադար ստորագրելուց մի քանի օր հետո, 10 քանի օր հետո, մայիսի 28-ին մեր հաղթանակած բանակը, մեր գեներալները, առաջին նախագահը, պաշտպանության նախարարը Վազգեն Սարգսյան, բոլոր նախարարները, նախագահ Արցախի, բոլորը միասին նշում էին, եւ մենք երկի թատրոնով հրավիրված էինք Սևան, որտեղ որ մեր հաղթանակն էին նշում, եւ մենք երկի թատրոնով պիտի երգեինք մեր 20-րդ դար հայ երգանի այդ ներկայացումը, իմ լուսահոգի մայստրոյի Արթուր Գրիգորյանի բեմադրած, գեղեցիկ շատ ծաղկաբույլ էր հայկական երգերի, եւ այդ ներկայացման վերջին երգը Երազիմ երկիրն էր, որը բոլորիս հայտնի էր Հայրիկ ֆիլմից, հա, այդ ֆիլմի սաունդթրեքն էր, եւ ուրեմն Արթուր Գրիգորյանը գործիքավորեց այն, այսինքն գործիքավորվեց, Տիգրան Սահակյանի կողմից հրաշալի գործիքավորում էր, եւ մենք երգում էինք այդ երգը։ Ներկայացումը երբ որ ավարտվեց, դե բոլոր զինվորականները նստած են, սպարապետը ասեց՝ մի հատ էլ երգեք, երեխեք, էլի երգեցինք, 4 անգամ երգեցինք, անդադար, այսինքն ինչ որ մի գեներալի, ինչ որ տարածքը ազատագրած, ինչ որ ջոկատի հրամանատարի կենաց խմելիս, անդադար այս երգը խնդրում էին, պերմանենտ 4 անգամ երգեցինք, եւ հետո երբ որ գնացինք ընդմիջման սուրճ խմելու կողքի սենյակում, մեկ էլ դուրը խփեցին եւ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն եւ Վազգենը մտան սենյակ, եւ երեխեք, ես հիմա իր նման այսպես կրակոտ աչքերը վառվելով ասում եմ, երեխեք, մենք ես հիմա նախագահային համոզեցի, որ ես երկը պիտի լինի Հայաստանի բանակի, հայոց բանակի, հաղթանակած բանակի հիմնը, մի հատ էլ երգեք հլու, մենք նստած տեղից բոլորս երգեցինք, եւ մեր աչքի առաջ բոլոր արտիստների, որոնք որ ներկային, նախագահ ասեց շատ լավ, եւ այդպիսով երկիր հայրենի երգը դարձավ հայոց բանակի հիմնը։ Հայկոյի ներգրաված լինելու փաստը հավանաբար եւս ձեր միջամտությամբ է եղել։ Ես չգիտեմ, թե ինչու ընտրությունը եղավ հենց իմ եւ Հայկոյի վրա, հենց ինչու մեզ ընտրեցին, բայց հիշում եմ, որ Հրաչյա Քեշիչյան զանգեց եւ մենք երկուսով գնացինք ձայնա։ Հա, մինչ այդ ունենք Կյանքս հայրենիքին երգը, որը երաժշտության հեղինակը Հայկոներ եւ բարերը ես էի գրել, դա 1 տարի առաջ էր, նախագահական ընտրությունների ժամանակ էր։ Իսկ արդեն երկրորդը եղավ Երազիմ երկիրը, բանակի երգը, որ եղել էր ցանկությամբ սպարապետի, եւ վերքեցինք այդ երգը, եւ ձայնագրվեց, եւ երգը բոլորի սրտերում է, եւ հիմա բոլորը թախիցով եւ կարոտախտով հաճախ դնում են այդ երգը իրենց էջերում, սոցցանցերում, եւ երանի են տալիս այդ օրերին։ Հաղթանակած բանակի մասին այդ երգը հնչում էր տարիներ շարունակ։ Այո, ձեր կատարմամբ հենց տարբեր հատվածներում, տարբեր Արցախի գյուղերում եւ այլն զորամասերում ձեր ավելի հստակ կարող եմ ասել, մեր ջան, այնպես չի, որ հանկարծ դառնում ես քրիստոնյա կամ հանկարծ դառնում ես հայրենասեր, քրիստոնյայի հետ կապված, այնպես չի, որ 88 թվից հետո, երբ որ երկիրը սովետականությունը փլուզվեց, մենք սկսեցինք գնալ եկեղեցի, մեր ընտանիքը միշտ են գնացել, ես իմ մանկությունան, ինչքան ինձ հիշում եմ գիտակից կյանքում, բոլոր կիրակի օրերը պատարակներին ներկայ եմ եղել մայրիկիս հետ, իսկ տատիկիս հետ երեկոները
քնելուց առաջ ոտքով գնում էինք ծիզերնակաբերդ, ամբողջ իր ընտանիքի պատմությունը, պատմությունը լսելով, տոհմի պատմությունը լսելով եւ գալիս էի տուն եւ քնում էի, այսինքն 2-3 տարեկանից այդ ծեսը ամեն երեկո եղել է։ Սա նորություն չի, այդպես ապրել ենք մենք ամբողջ իմ ընտանիքը։ Ամեն դեպքում ես գիտեի, որ Մարաշը Հայաստան է, Արևմտյան Հայաստանում գտնվող Մարաշը, դա Թուրքիա չէ, դա Հայաստան, որովհետև տատս Մարաշցի էր։ Գիտեի պապիկիս պատմությունը, որ Էրզրումցի է, որ Էրզրումն էլ է Հայաստան, հա, այդպես շարունակ, այսինքն դա հանկարծ չդարձանք եկեղեցի գնացող, որ մինչ այդ կոլեկտիվներով ոչ մի տեղ չգնացողները հանկարծ սկսեցին կոլեկտիվներով եկեղեցի գնալ, չէ, դա ի սկզբանե եղել է, նույնը բանակի հետ կապված, այնպես չի, որ պատգամավոր դարձա ու սկսեցի գնալ Արցախ։ Ողջույն, ես Երևանում եմ ու գիտեմ, որ ձեզնից շատերը Երևանում ու Հայաստանում բնակարաններ կամ առանձնատներ գնելու ցանկություն ու մտադրություն ունեն։ Այսօր մենք միասին փորձելու ենք այցելել New City Projects-ի գրասենյակ, որը զբաղվում է ամենավորակյալ ու ամենավստահելի բազմաբնակարան շենքերի եւ առանձնատների կառուցմամբ Երևանում ու Հայաստանի տարբեր հատվածներում, այնպես որ միասին կպարզենք, թե որն է ձեր երազանքի բնակարանը։ City Projects ընկերությունը կառուցապատող ընկերություն է, որը իրականացնում է նախագծեր Երևանում, ինչպես նաև Երևանից դուրս։ Այս պահին Երևանում ունենք մի շարք բնակելի շենքեր, մի շարք համայնքներում, ունենք բնակելի տներ Բագրևանդում, Պաշտպանության նախարարության հարևանությամբ և բնակելի համալիր Ծաղկաձորում։ Իսկ ինչպես է process-ը տեղի ունենում, ինչպես են մարդիկ կապ հաստատում ձեզ հետ, գտնում իրենց երազանքի բնակարանը ձեր միջոցով։ Մեր գնորդները մեզ հետ կարող են կապ հաստատել ինչպես սոցհարթակներով, այնպես էլ հեռախոսազանգով, մեր ամերիկաբնակ հաճախորդները ևս կարող են մեզ հետ կապ հաստատել WhatsApp-ով, Viber-ով, ինչպես իրենց հարմար կլինի, մենք միշտ հասանելի ենք։ Ուրեմն process-ը այսպիսին է, հաճախորդը մոտենում է գրասենյակ, ընտրում ենք բնակարանը իր երազանքի, որից հետո արդեն հասկանում ենք, հաճախորդը ցանկանում է ձեռք բերել տարաժամկետ, թե հիպոտեկով, և ուղղորդում ենք հաճախորդին արդեն հետագա գործընթացների համար։ Մենք ունենք շատ գնորդներ Միացյալ Նահանգներից, իրենք կարող են մեզ հետ կապ հաստատել, մենք փորձում ենք մաքսիմալ իրենց տեսազանգով ցույց տալ, բացատրել, որպեսզի իրենք կարողանան հստակ հասկանալ, պատկերացնել և նոր ճիշտ որոշում կայացնել։ Ողջույն, շնորհակալություն ժամանակ գտնելու համար, մեր հարցերին պատասխանելու։ Ամենակարևորը, իմ կարծիքով, դա վստահության գործոնն է։ Շփվելով մարդկանց հետ, ովքեր այնտեղ ունեցել են բնակարան կամ առանձնատուն գտնելու փորձ, միշտ նախկինում տարիներ առաջ եղել է այդ մտավախությունը, որ կարող է իրենց հայերեն լեզվով ասած գցեն։ Ձեր դեպքում վստահությունը, գիտեմ, ամենակարևոր գործոններից մեկն է։ Մեզ համար վստահությունը թե գնորդների, թե մեր մեր հետ համագործակցող կազմակերպությունների հետ առաջնային է։ Մուստի մենք փորձում ենք ամեն ինչ անել, մարդկանց ներկայացնել մեր տարիների փորձը, որ կոպիտ ասած ձեր ասած գցվելու տարբերակը չկա, և ներկապային էլ Հայաստանում այն հին ժամանակվա պես չի, որ օրենսդրությունը արագին կարգավորվել է։ Ձեր թիմը այսօր մեզ ուղեկցելու է տարբեր շին հրապարակներ New City Projects-ի, այդ թվում նաև Երևանում, Ծաղկաձորում, այնպես որ մենք մեր սեփական աչքով դա կհամոզվենք։ Շնորհակալություն։ AGBV-ի Արևմտյան շրջանը ներկայացնում է հերթական ֆանտաստիկ մշակութային նախաձեռնությունը։ Նոյեմբերի 12-ին երեկոյան ժամը 6-ին բարձրաճաշակ երաշտական միջոցառում Postcards from Armenia։ Երկչախմբի լավագույն ստեղծագործությունները վարպետ Նեկտար Միրակյանի ղեկավարությամբ, համերգին մասնակցում են նաև Գրեգ Հոշորյանը և հայկական փոփ նվագախումբը։ Հարմարավետ ու հյուրընկալ դահլիճում հնչելու են ստեղծագործություններ, որոնք այսօր իրին կջերմացնեն յուրաքանչյուր հայ սիրտը։ Մշակութային այս աննախադեպ միջոցառմանը ելույթ կունենա նաև AGBU-ի Լոս Անջելեսյան Պարային դպրոցի խումբը։ Երեկոն երաշտության միջոցով կկամրջի սերունդներն ու իր աջակցությունը կներկայացնի նաև Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Բացմի թողեք մասնակցելու նոյեմբերի 12-ին տեղի ունեցող այս աննախադեպ միջոցառմանը։ Ամրագրեք ձեր տեղերը հենց հիմա։ 8 տարի շարունակ ես մի հատ այդպես գաղափար ունեցա և դիմեցի այն ժամանակ պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանին, որ ուզում եմ երեխաների, տղաների ոգին բարձր պահելու համար համերգային ծրագիր անեմ, սահմանամերձ բոլոր զորամասերում։ Ասեց, հրաշալի ծրագիր է, և 8 տարի այդ ծրագիրը գործել է։
Եվ ինձ հետ բոլոր են արտիստները, որոնք որ միացան ինձ, իրենք էլ իհարկե կան այնտեղ արտիստներ, որ առանձին այդ գործունեությունը ծավալել են, 1-2 համերգ այդպես ունեցել են, բայց սա դարձավ այսպես կայուն ծրագիր, պայմանս էր, որ ոչ մեկը այդպես կոմֆորտ եւ շիկ չակնկալի, որ դա ՊՆ-ի ավտոբուսն է, որ մնալու ենք կազարմաներում, մնալու ենք եթե հնարավոր եղավ հյուրանոցում, եթե չէ տներում, այդպես եղավ եւ սկսվեց մեր գործունեությունը, ինձ միացան արտիստներ, Հասմիկը Կարապետյան, Տիգրանը Պետրոսյան, Ավետը Բարսեղյան վարում էր համերգները, դերասանուհի Լուսինեն Հարությունյան, Արամոն Էման Միտարի եկան, Ֆորշը միացավ ինձ, Արսենը Սաֆարյան միացավ ինձ, Մրոն, իմ ամփոխարինելի Մրոն, Մակիչը, Դավիթը, Ամալյան, այս թիմն էր, այս թիմը մենք այսպես ինքը թիմ էր ուղղակի կոնկրետ, որ գնում էինք, երգում էինք Կուբատլի, Ջաբրայիլ, Ասկերան, Ֆիզուլի, Մարտակեր, Թալիշ, Մատաղիս, Եղնիկներ, Յանշակ Չոփրլու, դա Քարվաճարի զորամասերն էին, Ճամբարակ, Մեհրաբ, Մեհրաբ զորամասերը դա Տավուշում էր, կարող եմ անվերջ ասել, այսինքն ամբողջ սահմանով, ամբողջ Հայաստանով, բնականաբար Արցախը մեջ, որովհետև Արցախը Հայաստանի նահանգներից մեկն է, եւ երբ որ ասում եք Արցախի սեր, ուզում եմ ասել Աստված մի արածի, Աստված կարոտ պա, եթե նույն խնդիրը լիներ Վանաձորում, նույն խնդիրը լիներ Շիրակում, ես լինելու այդ խնդրահարույց ակունքում, այդ կրակի հենց կողքին էի լինելու, ես ձևի համար չեմ սիրում, ես սիրում եմ, որովհետև այն ինչ որ իմն է չսիրել չեմ կարող, եւ դա չի պարփակվում իմ սեփական տան առջև կպցրած 4 մետլախների մեջ, այդ շենքն է իմը, որը իմ տունն է, իմ հայրենիքն է, մարդիկ կան, որ իրենց մետլախը փայլացնում են, բայց ամբողջ մուտքը կեղտի մեջ կորած է, ինձ համար դա անհասկանալի եւ անծանոթ տեսակ է։ Տիկին Պետրոսյան, 2000-ականներին հատկապես շատ ամուր էր հայրենիքի մասին մեդիայի անհանգստությունը եւ ճիշտ ռոպագանդան, բոլոր, չգիտեմ, արտիստները ունեին հայրենիքի մասին լավ երգեր, դուք անգամ ալբոմներ ունեք թողարկած, որը հայրենիքի մասին է եւ այլն, այն ժամանակ լրատվամիջոցները ջանում էին, որպեսզի ճիշտ բան քարոզեն, ճիշտ ուղղությամբ տանեն աուդիտորիային։ Իմ առաջին հանդիպումը ձեզ հետ եղել է 2006 թվականի մայիսին, երբ ես ամսագրի առաջին համարը պիտի պատրաստեինք, ես ու իմ գործընկերուհի Անի Քոչարը, եւ խնդրեցինք ձեզ, որպեսզի պիլոտային տարբերակը հենց ձեզնից սկսի, դուք մեծահոգաբար ընդունեցիք մեզ ձեր տանը, ու ես հիշում եմ, որ դուք անընդհատ ցանկացած հարցի մեջ դնում եք հայրենիքի մասին այդ գաղափարը, ձեր ալբոմի մասին, մեզ նվիրեցիք անգամ հայրենիքից ձեր ալբոմը, ո՞ր մեկը, հայրենիքից այդպես էր կարծեմ կոչվում, Իմանուշ հայրենիք, Իմանուշ հայրենիք, այդպես էր կոչվում այդ ալբոմը, դա երկրորդ ալբոմն էր, այո, ու բոլորը իրենց վրա վերցրել իրենց ֆունկցիան, նաև արտիստների ունենալ անպայման այդ թեմատիկայով երգել, երգեր երիտասարդներին ուղղորդել դեպի այդ մտածողությունը ազգային եւ այլն, բայց բոլորը ուր են հիմա, մեր, թե երբ որ թեման ակտուալ է, լավ է փող աշխատելու համար նման երգեր երգել, ուր են հիմա, ախր հիմա էլ չեն երգում, երբ պիտի երգեին, ուր են հիմա այդ արտիստները, ու արձագանք եմ սպասում մտավորականությունից, հատուկ ենք մարդիկ են, որ գիտակցում են ողբերգությունը, ուր են։ Գիտեք, ես ընթացքում շատերը սպասում էին նաև ձեր հանրային ելույթներին, ինչի մասին, ես չեմ սիրում ելույթ ունենալ, ես գործում եմ, սիրում եմ աշխատել, մեր, ես սիրում եմ աշխատել, ինչ ելույթ, ինչ ելույթ, էլ ինչ պիտի ասեմ, որ չգիտեն, ում ասեմ, ֆեյքերին, ֆեյքերը իրենց հանապազորա 30 արծաթն են ստանում, ասես չասես ինչ օգուտ, ում պիտի ասեմ, գիտակից մասին, հասարակության, գիտակից մասը իմ կողքին է, մենք միասին փորձում ենք լուծել խնդիրներ, որը որ պետք է լուծվեն, որտեվ Արցախը Հայաստան է, Արցախցին հայ է, եւ որևէ մեկը, եթե հակառակն է արտահայտվում, իմ թշնամին է, իմ անձնական թշնամին է։ Ինձ թվում է, որ բացի ֆեյքերից, նաեւ դուք ենթարկվում եք հանրային անարդար եւ կեղծ հալածանքի, ձեր Վիկիպեդիայի էջի հարցակումից սկսած, նման վերաբերմունք ես որևէ արտիստի նկատմամբ չեմ տեսել, դա ակնհայտ է, որ նպատակաուղված սև այդպես մրով պատելն է ձեր կենսագրությունը, միաժամանակ նաև տարբեր մանիպուլյացիաներ լրատվամիջոցների կողմից եւ այլն, եթե մենք լինեինք արևմուտքում,
apa zeri da bunctele pașpelor bazmativ martic gătnevei. Am pașpan cec, tikim Petrosian, hima zezgum. Ies ce, ies în zan pașpan ce, mă zgum, vreau vete vet bolor martic asto, vet gorțen în menalu. Ies asto ne recauțunim, că am cum, vorum să asmem pe haia rachela ca nechearețu gar, ait hoti, cristonia, meca. Ինձ առհասարակ ամենադժվար փորձությունների ժամանակ միշտ Աստծո ներկայությունն է օգնել իմ սրտում, իմ հոգում եւ իմ հավատքը, որ ես հայ եմ եւ իմ եկեղեցին հայ առաքելական եկեղեցին է, որ պետականություն չենք ունեցել, բայց մեր եկեղեցին հավաքել է իր շուրջ հայերին, Աստված աշուն չեն փրկել 15 թվին, հասկանում եք, Տեր Զորի այդ անապատում, որ այդ հսկայական թափորը գնացել է, իրենք Աստված աշունն են տարել իրենց հետ, այդ Աստված աշունը ինքը միայն այսպես նյութական այդ գիրքը չի, այստեղ է, այստեղ է, ասենք ես ինչ պատասխանեմ այդ քարկոծողներին, այդ հայոյող կանանց, հայոյող տղամարդկանց, ինչ պատասխանես, հո ես իրենց հետ նույն հարթակում չեմ կարող լինել, ես միայն խղճահարություն ունեմ, որովհետև միայն չար և չկայացած մարդը կարող է այդպեսի արձագանք տալ, և միայն չկայացած մարդը, որը ծեծված է եղել փոքր ժամանակ, կարող է կեղծ նկարներով զազրախոսել. Երբեք ոչ կեղծ էջ եմ ունեցել, ոչ խոսքս յուրաքանչյուր ասացիս համար պատասխան եմ տվել, այսպես հեշտ է ապրել, մեր ջան, իրենք թող մտածեն, իսկ ինչ վերաբերում է տեխնիկական մասին, այնուամենայնիվ ես ունեմ օտար շատ իմ երկարվեստը սիրողներ, որոնք վստահ են Վիկիպեդիայից գոգնում, հա դա պիտի շտկել և պիտի գտնել առասարակ ովքեր են հեղինակ ու պետք է պատժել, այսօրվա համակարգում պատիժ դրանք չեն ստանա, դրանք հակառակը կխրախուսվեն, դրա համար պիտի սպասենք, որ վերածնվի Հայաստանը, ես մի վարկյանիսկ եթե հետ կանգնեմ այս գաղափարից ապրող չեմ, իսկ ես հավատում եմ, որ բարին հաղթելու է, այ հենց որ բարին հաղթեց, արդեն կզբաղվեմ նաև այդ էջերը մաքրելով և մաքրազրծելով առհասարակ սուտը, այդ ինչ սարսափելի բան է, ասենք որ գրում են այդ հոտվածը, ինչ են զգում իրենք դրանից, բավարարված են, խրուն հոգի ունեք, որտեղ արտիստ եք, ստեղծագործող մարդ եք, չեք կարող միշտ մայր Հայաստանի նման այսպես այդ կերպարով ուժեղ լինել, չէ՞, մեկ-մեկի այդ ստեղծած կերպարն ինձ ուժեղ է, ինչ է դուք զգում, երբ կարդում եք, որ ինչ-որ ֆեյք լրատվամիջոց գրել է, որ դուք օրինակ խանութում մարդ եք ծեցել և հայտնվել, օրինակ չգիտեմ, կամ երբ ձեր նախկին ամուսնու մարդի մեկի հետ կապված դեպքը մանիպուլացնում են և կծում ձեր կենսագրությանը, անթատ ինչ-որ բաներ են հորինում գրում, անթատ բաներ են հորինում գրում, ինչ ասեմ, ինչ եմ անում, ես ինքան զբաղված եմ դժվար աշխարհագրական դիրքում ապրելը, շատ դժվար բան է, և եթե սիրում ես և կպած ես հողիտ և ամեն միլիմետրը քեզ համար թանկ է, դու պետք է միշտ պատրաստ լինես, այդպես է բանակը, որպեսզի հաղթանակած լինես միշտ, պետք է միշտ պատրաստ պետք է լինես պատերազմի, ինձ որ ասում են, հա բա ասում էր դու պացիֆիստ ես, այո ես պացիֆիստ եմ, և այդ պացիֆիզմը պահելու համար պետք է բանակը լինի ուժեղ և միշտ պատրաստ պատերազմի, որովհետև երբ որ դու թույլ ես և ամեն ինչ լա, ասենք չեմ հասկանում, կարող են այդպես տոլերանտ ապրել հիմա, հա դե լավ ա խաղաղա, լուրջ խաղաղա, լուրջ, չէ խաղաղ լինել չի կարող, ինչից սկսեց մեր խնդիրը, որտեղից սկսեց մեր խնդիրը, ես չգիտեմ թե ինչից սկսվեց, բայց ես գիտեմ, որ մի հատ շատ մեծ խնդիր կա, որը շատ կարևոր է, դա տգիտությունն է, դա համատարած տգիտությունն է, ոչ միայն այստեղ, այլ նաև Սփյուռքում, որովհետև այն ինչ ես կարդում եմ, երբ որ 86 թվի գնացած կինը ինձ ասում է, որ ինքը իմ պատճառով է հայրենիքը լքել, ու ես մեղքի զգացողությունով ասում եմ, արդյոք ինչի՞ ասի, ես կնոջը չեմ ճանաչում, մեծացնում եմ նկարը, փոքրացնում եմ, հետո պարզվում է ինքը 86 թվից ապրում է Գլենդելում, և ինքը ինձ այնտեղից, ես դպրոցական էի այդ ժամանակ, էլի 7-8 դասերանում եմ եղել, ինձ ասել, որ ես իմ պատճառով ինքը լքել հայրենիքը, ասենք դուք պատճառով ինչքան դատարկախոսներ կան, ինչքան դատարկախոսներ կան, կամ կանայք, որոնք որ փարթիներից և շոփինգներից են կողմ ոչինչ չգնեն, այնտեղ բանա ռազմական գիտությունների մասին խորհուրդներ են տալիս ինձ, մեր, որ երբեք չեմ բարձրաձայնել գոնե իմ գիտելիքների մասին և իմ բանակին մոտիկ լինելու մասին, երբեք, որովհետև այդ մասին, կարող եմ անկեղծ լինել, Տիկին Պետրոսյան, այդ մասին չեն բարձրաձայնում ուղղակի։ Մեր ծրագրի ընթացքում մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել Կալիֆորնիա, Solar Group-ի հետ կապված մի շարք մանրամասների վերաբերյալ,
Սա շատ շահեկան է ոչ միայն ձեր գրպանի, այլ նաև էկոլոգիայի ու երկիր մոլորակի համար։ Շնորհակալություն, որ կրկին ժամանակ եք գտել և պատասխանելու եք մեր հարցերին։ California Solar Group-ը ինձ համար շատ կարևոր մի առանձնահատկություն կա, distributor չէ, այսինքն միջնորդ ընկերություն չէ, այլ փաստորեն ինքն է պատասխանատու իր որակի համար, այդ իսկ պատճառով շուկայում առկա կեղծիքի հետ որևէ կապ չունի։ Ողջույն Մհեր, այո, հենց այդպես է, ոնց որ ներկայացնես, որ մենք միջնորդներ չենք, նախ եւ առաջ հաճախորդի եւ տեղադրողի մեջ, որտեղ մենք հենց տեղադրող կամփնին ենք, նախ սա մեկ, որը մեզ բերում է մի քանի կարևոր շատ լուծելի հարց, անլուծելի հարցեր, որոնք են որ կեղծիքներից խուսափումը անհամեմատ էժան լինելը շուկայում եւ մատակարարել այնպիսի ապրանք, որի համար մենք պատասխանատվություն ենք կրում մինչեւ 30 տարի warranty-ի է գործում։ Հետևաբար գործում է նաեւ աշխատանքների վերաբերյալ warranty-ն, որը դիմում է 25 տարի։ Շատ լավ, ես օրինակ սովորական հեռուստատեսող եմ, ով որևէ ինֆորմացիա չունի սոլարի հետ կապված եւ այս փանելների տեղադրելու հետ կապված։ Եվ ունեմ 2 ամիսը 1 վարձավճարել էլեկտրաէներգիայի համար $500։ Ինչով է ինձ շահեկան ընտրել հենց California Solar Group-ը։ Գիտեք, շատ թույլ կարծիք գոյություն ժողովրդի մեջ, որ սոլարը ծախսատար է։ Միանշանակ ոչ, որովհետև սոլարը այսօր իրականում օգնում է սոլարի ինվեստմենթը, վերադառնում է մինչև 5 տարվա ընթացքում։ Եթե դուք տեղադրում եք սոլար, հետևաբար բիլ չեք ունենում, որի երաշխիքը հանդիսանում է հաճախորդի եւ California Solar-ի միջև կնքված պայմանագիրը։ Իրավաբանական ճիշտ գրասենյակ ընտրելը հավանաբար յուրաքանչյուր էմիգրանտի, յուրաքանչյուր Միացյալ Նահանգներում բնակություն հաստատել պատրաստող մարդու համար ամենապատասխանատու քայլն է։ Մենք երբեք ձեզ որևէ խորհուրդ չենք տա, եթե վստահ չլինենք, որ մեր տված խորհուրդը իսկապես օգտակար է, եւ համոզված չլինենք վստահաբար, որ դա համապատասխանում է իրականությանը։ Ես ինքս անցել եմ միգրացիոն ամենատարբեր խնդիրներով եւ գիտեմ, թե որքան կարեւոր է ընտրել ճիշտ մասնագետի։ Ավակյան Law Firm-ը իդեմս գլխավոր իրավաբանի առաջարկում է իսկապես լավագույն ու պրոֆեսիոնալ մոտեցումը ձեր ցանկացած ինդիվիդուալ հարցի։ Ողջույն Թեմինա, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել ձեր զբաղված գրաֆիկում ու պատասխանելու եք այսօր մեր հարցերին, իսկ հարցերը վստահ եմ հետաքրքրել են բոլոր միգրացիոն խնդիրներով անցնող մեր հայրենակիցների։ Թեմինա, մի շատ կարևոր հարց կա, որի մասին կցանկանայի լսել ձեր տեսակետը։ Շատ հաճախ մասնագետներին դիմելու փոխարեն, այսինքն իրավաբանական գրասենյակ իրավաբանին դիմելու փոխարեն, մեր հայրենակիցները սխալվում են ու օգտվում են paralegal-ի, այսինքն իրավաբանի օգնականի ծառայություններից։ Արդյոք այդ մոտեցումը ճիշտ է ըստ ձեզ։ Տեսեք, շատ հաճախ մարդիկ, այո, տրվում են այն խապկանքին, որ փաստաբանին դիմելը կարող է ծախսատար լինել, կարող է ավելի թանկ արժանալ, բայց դա իրականում այդպես չէ, քանի որ նախ այն անձին, ովքեր նման օգնություն են ցույց տալիս եւ իրավական խորհրդատվություն են տրամադրում, պարզապես իրավունք չունեն դա անելու, քանի որ Ամերիկայում միմիայն լիցենզավորված փաստաբանները կարող են իրավական խորհրդատվություն տալ, բացի դրանից այդ անձանց պատճառով մի շարք խնդիրներ են առաջանում, ինչպիսիք են ժամկետների բաց թողումը, գործը սխալ ուղղությամբ տանելը, ինչը կարող է հանգեցնել նույնիսկ դեպորտացիայի։ Ես վստահ եմ, որ մեր բոլոր են հայրենակիցները, ովքեր ունեն միգրացիոն խնդիր, դիմելով հենց այս իրավաբանական գրասենյակ, որի տվյալները տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, առաջին հերթին կստանան մասնագիտական, բայց շատ կարևոր է նաև որ ջան ջերմ ու մարդկային մոտեցում, այնպես որ զանգահարեք, այցելեք գրասենյակ։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Art in Beauty Aesthetics սրահում, որտեղ իրականացվում են գեղեցկության էսթետիկ միջամտություններ եւ բնականաբար իհարկե ձեր տեսքը ավելի գեղեցիկ ու առողջ դարձնելու process-ներ։ Բժիշկ այս պահին աշխատում է Արա Ղազարյանի հետ, նրանք պայքարում են մազաթափության դեմ։ Դուք միասին բարձենք, թե ինչպես է տեղի ունենում այս գործընթացը։ Բժիշկ, կասեք, ինչ եք այսօր իրականացնում։ Բարև ձեզ։ Արայի մոտ նկատվում է այս շրջանի լավ մազարմատների նոսրացում, բայց արմատները դեռ տեղում են։ Ուզում եմ որպեսզի բոլորը, որ նայում են, հասկանան եւ
այս պրոցեդուրան, որ անում ես, դու նոր արմատներ չես կարող առաջացնել, դրա համար պետք է պաշտում անել, բայց եթե դու դեռ ունես արմատներ, որոնք նոսրանում են, թուլանում են, այս PRP միջոցով կարող ենք այդ արմատները պահպանել, ավելի հաստացնել եւ ավելի խիտ դառնալ մազը։ Ինչ է նշանակում PRP? Platelet, platelet rich plasma, այսինքն ձեր սեփական արյունը վերցում է, հատուկ սիճուկներ կան, դրանց մեջ այս մեքենայի մեջ սենտրիֆյուգ է լինում եւ կարմիր գնդիկները եւ սիճուկը առանձնանում են։ Բացի դրանից նա իր մեջ պարունակում է նյութ, որը որ շատ ակտիվացնում է platelet-ները, դրանք փոքրիկ գնդիկներ են, որոնք իրենց ֆունկցիան, երբ որ մի տեղից արունահոսում ես, որ դա կանգնացնի, ունեն շատ աճող ֆակտորներ դրանց մեջ, մի քանի անգամ դրանք ավելի ակտիվացված ներարկվում են այդ տեղային տարածքում, լավացնում են արունահոսությունը եւ արմատների ամրությունը։ Եվ քանի գործընթացից հետո արդեն դրական արդյունք զգացվում։ Գիտեք, հենց առաջինից հետո էլ ինչ որ թեթևակի զգացում լինում է, բայց եթե ուզում եք լավ զգալի արդյունքներ ստանաք, ես կարծում եմ գոնե 3 անգամ պետք է արվել։ Շատ լավ, շնորհակալություն բժիշկ, հիշեցնեմ բոլորին, որ մազաթափության դեմ կարող եք պայքարել Art & Beauty Aesthetics-ում, որտեղ պրոֆեսիոնալ մասնագետները, մասնագիտության բժիշկները կարող են այդ ամենին տալ դրական լուծումներ։ Երբ դուք չեք մանրանում իրենց պես, հիմա ընդունված է մանրանալ, ամեն ինչ բացատրել, ծամել, դնել սպառողի բերանը։ Երբ դուք մնում եք բարձունքում, այդ դեպքում առաջանում է ձեր եւ սպառողի միջև ինֆորմացիայի մեծ պատնեշ։ Երբ դուք չեք բացատրում, որ ձեզ ենթարկում են բռնության հոգեբանական ամեն օր, նրանք կարծում են, որ դա չկա։ Չեք կարծում, որ այնուամենայնիվ պիտի իջնել ու բացատրել, որ ժողովուրդ կա սենց խնդիր եւ դու կանում ես սա։ Չեք կարծում, որ տարիների ընթացքում մեծանում է պատնեշը։ Երբ որ պատգամավոր դարձ, այնպես չէ, որ այս թույնը նոր է սկսվել։ Առաջին, ուրեմն, հարվածները եղան, երբ որ նոր պատգամավոր էի դարձել եւ առաջին 2 տարին պատասխանում էի։ Նույնիսկ ամուսինս քանի անգամ ժամադրել է դրանց եւ նախկին ամուսինս ժամադրել է դրանց եւ դրանք եկել են երթվել են որ դա իրենք չեն, դա քրոջ տղան էր մտածել ինտերնետին եւ այլն եւ այլն այդքան այդ աստիճանի ճղճի։ Երբ որ այն ժամանակ զազրախոսում էին, ես պատասխանում էին, ասում էին՝ մի պատասխանիր, ընդ որում էր մեդիայի վարպետները, այսպես ասեմ, որոնք որ այդ տարածքում աշխատում են, ասում էին՝ մի պատասխանի, որ պատասխանում ես իրենք չէ, պիտի պատասխանեինք, պիտի բոլորս պատասխանեինք, որովհետև այդ տգետ շերտը իսկապես կարևորում էր յուր ասածը եւ կարծում եմ, որ ինքը հաղթեց։ Չէ, իրենք ի սկզբանե իհարկե պարտված են, բայց համաձայն են, որ պետք էր պատասխանել։ Հիմա ես իմ մեջ ուղղակի ուժ գտա այդ 1.5 տարին տևած իմ իսկապես տանջանքներն ու տարապանքները, թե ինչու, ասենք ծաղրանկարները շատ ամոթ է։ Ես այդ որակի, գիտեք ինչ, քաղաքական դաշտում, համաշխարհային քաղաքական դաշտում միշտ եղել են ծաղրանկարներ, բայց որ կնոջ գիրության մասին տղամարդը խոսի եւ ծաղրանկարներ անի, սա այնքան էժան, այնքան ցածրորակ է, այնքան ցածրորակ է, տղամարդը խոսա կնոջ մասին, այդ տղամարդը, որ խոսում է, ախր որ խոսես, այդ երկու բանից ավել հետո քարկապանքներ, որտեղ ինտելեկտը պլենտուսից ցածր է, հասկանում եք, եւ այդ տղամարդը իրեն տղամարդ համարելով փորձում է տենց խոսել։ Կինը, որը որ խոսում է Աստծո եւ նայում է էջում նկար է ինքը խորանի մոտ կանգնած այդ տոհմի հետ, բոլորը դժբախտ դեմքեր, որտեղ ոչ մեկը սիրված չեն, որովհետեւ անեծք տվող կինը չի կարող սեր տալ, եւ մեջքով խորանին կանգնած կինը, երբ որ անիծում է քեզ, չգիտեմ ինչ է անիծում, որովհետեւ մեր, ես իմ երկրին բացի սիրուց ու պատվից եւ հային երկրից եւ երկրացուս ոչինչ չեմ տվել։ Ես չեմ պատրաստվում փոխվել։ Ինձ մեղադրում են չարության մեջ մարդիկ, որոնք որ այնքան չար տեքստեր են գրում։ Ես հիմնականում իրենց ծաղիկներ եմ ուղարկում։ Ես այլ կերպ չեմ կարող, Մեհեր ջան։ Եվ ես միշտ զբաղված եմ եղել, այսինքն ես Մարտակերտից վերադառնում էի, ասենք Թալիշում գործ էի անում, վերադառնում էի, մեկ էլ մշակութի տուն մտա գործով, այնտեղ Էլենան ասեց. Տիկին Պետրոսյան, գիտեք ինչ են գրել ձեր մասին, որ դուք ստորագրահավաք եք սկսել, փողոցներում ընկած ստորագրություն եք հավաքում, որ մշակութի նախարար դառնաք։ Ես սկսեցի ծիծաղել բարձր, ասում եմ, խոյեք ծիծաղում, ասում եմ, բավաս, ասում եմ, որտեղ ես տեսել, որ ստորագրությունում նախարար դառնան, ես ձեր աչքի առաջ ստեղ պատ եմ ներկում, ներքի մեջ կորած,
այդպես, մեր ջան, սա մի օրինակ է, այսպես բազմաթիվ օրինակ է։ Տիկին Պետրոսյան, մենք ապրում ենք մեդիա չարչության, մեդիա գնչության ժամանակներում։ Երբ դուք չեք պատմում ձեր արածի մասին, մարդիկ չեն կարող դա իմանալ։ Քիչ առաջ մեր եթերը սկսելուց առաջ դուք ընդհատեցիք process-ը հեռախոսով խոսելու պատճառով, որովհետև ինչ-որ մեկին Արցախից ով եկել էր Հայաստան, պետք էր սառնարան կամ որևէ այլ տեխնիկա։ Դուք զբաղված եք այդ մարդկանց օգնելով, բայց մենք այդ մասին չգիտենք։ Շատ հաճախ մարդիկ ձեր լրությունը կարող են վերագրել, չգիտեմ, քաղաքական Թալանի են վերածում, հիմնականում Թալանի են վերածում։ Դες փորձում կոպիտ չլինել։ Որ եթե դա արդեն, դա Թալանցի եմ ես, Թալանցի, որտեվ լատինատար են գրվում եւ Թալանցի եմ, ժողովրդի արունը խմած Թալանցի եմ։ Մեր այնքան անլուրջ է այդ ամեն ինչը։ Նույնիսկ հայերեն չգիտեն գրել, լատինատար են գրում, ընդ որում լատինատարել են սխալ գրում, հասկանում եք։ Մարդ, որ դուրս է գալիս ռինգ, պիտի իր քաշայինի հետ մրցի։ Ես դրանց հետ ինչ խոսեմ, սիրելիս։ Ինչ խոսեմ մարդկանց հետ, որոնք որ տրաֆարետային ունեն թղթեր բաժանած եւ կամ կոպի պեյստերած, այնց մի հատ էջ ունեն, վստահ եմ։ Ու իրենք այդ տեքստերը դնում են անընդհատ։ Ասենք երեխաներիս մասին շատ եմ սիրում, որ Գագիկիս, որը 15 տարեկանա, բանակ են ուղարկում անընդհատ։ Անընդհատ։ Եվ շատ եմ սիրում, որ դա անում են Միացյալ Նահանգներից եւ հատկապես Լոս Անջելեսից եւ հատկապես Գլենդելից։ Երևանն այսից էլ կլինեն մեր գողքի, էլի։ Բայց երեխաները ոնց են դիմանում հեյթի այդ ալիքին, ոնց է կարողացել իրենց հետ խոսել։ Մեծս շատ օգնեց ինձ 18 թվին մի նախադասությամբ։ Մի անգամ գրառում էին արել, թե այդ բանակի համար արած իմ բոլոր աշխատանքները, ես իրականում այդ անվան տակ գումարը հավաքում եմ եւ ինքս եմ մսխում այդ գումարը, դե վիրավորանքից չափ չկար։ Այ դա ինձ կարող է վիրավորի։ Հասկանում։ Ըստել հեկեկում էի ուղղակի ապելությունը տանած դիմացի միտինգները, դա մոռացել էի։ Վիրավորանքը բանակի հետ կապված ինձ ափերից հանեց եւ նստած լեզվում գետը ասեց, «Մամ, ինչ ա եղել»։ Ասին, «Այն չեն գրել»։ Ինձ գրկեց ինձ, ինձից մեծա բոյով։ Գրկեց ինձ, ասեց, «Մամ, բայց մենք գիտենք, չէ՞։ Մենք գիտենք, որ այդպես չի»։ Հա, ասի։ Ու մի հատ իր այսպես գրկեցի իմ արջուկին, լացեղա իր ծոցիկի մեջ, ուսի մեջ ու ամեն ինչ իր տեղը ընկա։ Հա, պստիկս, այն ժամանակ պստիկ էր, հիմա ինձ բոյովա, որ հիմա 15 տարեկան է, 11-10-11 տարեկան էր երեխաս, գալիս էր ինձ սենց գրկում էր, այնքան շնորհակալ եմ իրանց, երկուսն էլ շատ գիտակից, շատ ճիշտ, շատ տակտով այդ ամեն ինչը կողքիս անցան։ Մամա, ասում էր, մամ, ուշադրություն մի դարձրա, բան էին, լուրեր էին գցել, թե մեծս ինքնասպան ա եղել եւ ամոթից ինձնից հեռու է ապրում, չգիտեմ ինչի պիտի ամաչեր, ճիշտ ասած։ Սա շատ դաժան բաներ, փոքրս Facebook-յան էջ ուներ, որովհետեւ խաղում էր, խաղեր ուներ, ուրիշ բան չգիտեր, այնքան ուրախ եմ, որ չգիտեր։ Այդ others-ների մեջ եկել էր նամակ մի կին, ոնց էր սպառնում երեխայիս, այդպես, ինչ ասեմ, Աստված բոլորին դատավոր, միշտ պիտի հիշեն, որ կանգնելու են Աստծո դատաստանի առաջ, ես դատավոր չեմ դատում, բայց ուզում եմ ասել, որ ավելի խոհեմ գտնվեն, որ 30 արծաթից ավելի կարևոր է, սա ֆեյքերին եմ ասում, 30 արծաթից ավելի կարևոր է արժանապատվությունը, դեմք եւ տեսակ ունենալը եւ հայրենիքը։ Տիկին Պետրոսյան, ինչու համաձայնեցիք դառնալ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր։ Պատգամավոր, որովհետև տիրապետում եմ ոլորտին, որովհետև գիտեմ արվեստ, թե ինչպիսին է երկարվեստս բոլորի առաջա։ Ակադեմիան ավարտել եմ շատ լավ դիպլոմով, Գեղարվեստի ակադեմիան, գեղանկար եւ գրաֆիկա։ Մեծացել եմ մի միջավայրում, որ միայն արվեստ է եղել, հագեցած արվեստ, ընդ որում ոչ միջակ արվեստագետների կողքին։ Գիտեի կինոն, գիտեի թատրոնը, բոլոր ներկայացումներին գրեթե, բոլոր պրեմիերաներին ներկայի եւ դա այնպես չէ, որ ի պաշտոն է, միշտ եմ եղել այդպես, կենտրոնում, ասենք դրամատիկ բաներում շուտ պրեմիերա է գնում էի ընկերներս եւ այլն, որը միշտ որևէ սահման չեմ տեսել, ես գնում էի Արարա նայելու, ոչ թե լավ տեղում նստելու, որ ինձ տեսնեն, որ ես ներում, ես բաստեջաներին եմ նստել, խնդիր չի եղել, ասենք Գլոբ թատրը, որ եկել էր Համլետի, ես գնացել եմ եւ տեղ չունեի, ասեցին, այդ ժամանակ իդեպ պատգամավոր էի, ինձ ասին, ամոթա ինչ ա եղել, ասում եմ, ամոթ չի երեխեք, ես, այսինքն իրադարձությունը չեմ հասկանում, այդ սնոբական բաները ինձ շատ հեռու են։ Եվ գիտեի ոլորտը, առաջին անգամ, երբ որ ինձ առաջարկվեց, ես մերժեցի իդեպ, որովհետեւ շատ-շատ էր
հյուրախաղերս շատ-շատ էր։ Երկրորդ անգամ երբ որ արդեն խնդիրներ կար, պապաներ պատմում նկարիչների հետ կապված ինչ խնդիրներ կան եւ այլն եւ այլն եւ համաձայնեցի։ Եվ այդ երեխեքիս այն տարիքն էր, որ պիտի արդեն տանը շատ լինեի ուսման, մասնագիտական ընտրության եւ այլն, հա։ Եվ դա մտածելով մտածեցի, որ հա, կարող եմ դեռնել եւ դարձա եւ վատ պատգամավոր չեմ եղել ի դեպ։ Այն ինչ որ ներկայացնում էին եւ այն կերպարը, որ ստեղծում էին, դա թյուր կարծիք է։ Իմացողը գիտի։ Իմացողը գիտի։ Որ մտածում եմ ինչեր ենք թողել թուրքերին, սիրտս կանգնում է։ Բայց այդ ամեն ինչը հեչ, էլի կանենք, երկիր ենք թողել, ողնաշարն ենք թողել հայրենիքիս։ Մարտակերտի մասին եմ ուզում հարցնել ձեզ, բայց չեմ համարձակվում արդեն մի քանի տասնյակ րոպե։ Վերջին անգամ այնտեղ երբ եք եղել։ Նոյեմբերին անցյալ տարի։ Նոյեմբերի վերջին եկա և տարիներ շարունակ ես Մարտակերտի շրջանի բոլոր դպրոցներին, սկզբում այդ դպրոցները 41-ն էին, գյուղերը 41-ն էին, դպրոցները 39-ն էին։ Այդ այնց մանրամասն գիտեմ, էլի։ 9 տղամարդ էր տնօրենները, մնացածը կանայք էին։ Եվ ես տարիներ շարունակ ամանորին իրենց 1447 երեխա էին։ Ապրիլյանից հետո շատ քիչ քչացան, հետո շատացան էլի, որովհետև արդեն սպայակ հաղթանակից հետո, երկրորդ հաղթանակից հետո, այ երբ որ թշնամին ծնկաչոք խնդրում էր, որպեսզի մենք կանգնեցնենք Քարորյան։ Էլի սպայական ընտանիքներ եկան այնտեղ։ Հետո 44-րդից հետո էլի պաթիվը չպակասեց, որովհետև Հադրութից եւ Թալիշից, Մատաղիսից եկան երեխեքը Մարտակերտ, այսինքն դպրոցներում տարածվեցին։ Թիվը մոտավորապես այդպես եղել, 1470 եղելա, որ ավելին ա եղել եւ այլն։ Նվերներ էի տանում եւ այս նոյեմբերին, որ եկա վերջին անգամ, թիվը ունեի արդեն, որ պիտի դասավորեի, որպեսզի նվերներս հասնեն դպրոցի բոլոր տարական դասարաններին, առաջինից 5-րդ դասարաններ երեխեքին։ Չեղավ։ Լուրը երբ իմացաք, ինչ եղավ ձեզ հետ։ Մեր, որպեսզի ռեակցիան լիներ լիարժեք, ես պիտի չանցնեի բոլոր այն փորձությունները, որ անցել եմ։ Ես ինձ անջատել եմ, մեր ջան, ես ինձ անջատել եմ եւ այնքան եմ ծանրաբեռնել գործով ու աշխատանքով, որ չհասկանամ, որ չգիտակցեմ այն ինչ որ կա, բայց այդ պահին սարսափելի վիճակ էր, Արունը գնաց ուղակի մեջքցս, եղավ այն, ինչ 18 թվին ասում էի, այն, ինչ ասում էի 18 թվին, մի հատ բառ, Արցախս, երբ որ ներկայիս անհայրենիք իշխանությունը եկավ իշխանության, առաջին բառը, որ արտասանել եմ, դա է եղել, Արցախս։ Ես հասկացա, որ խաղաքարտը Արցախն է։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք իմ ամենասիրելի շոկոլադների խանութում, Chocolate Counter-ում, որը արտադրում է եւ ներմուծում Միացյալ Նահանգներ ամենահամեղ, ամենագունեղ, ամենավորակյալ շոկոլադները, որ ես երբեւե փորձել եմ։ Դրանում համոզվել են ձեզնից շատերը եւս, որովհետեւ մենք բազմաթիվ նամակներ ենք ստանում, որ դուք պատվիրել եք կամ եկել եք խանութ ու գնել եք։ Բոլոր նրանք, ովքեր ապրում են հենց Միացյալ Նահանգների Լոս Անջելեսի հատվածում, ամենահայկական վայրերում, առաքումը, delivery-ն հնարավոր է, այնպես որ կամ այցելեք խանութ, կամ պարզապես զանգահարեք ու պատվիրեք, եւ նույն օրը անպայման ձեզ կարրակեն ձեր սիրելի շոկոլադները։ Եթե բնակվում եք Միացյալ Նահանգների այնպիսի հատվածներում, որտեղ չկան Chocolate Count-ի արտադրանքը, ապա կարող եք պարզապես online մտնել webcaik եւ պատվիրել, այդ դեպքում եւս առաքումը հնարավոր է։ Գիտեմ, որ Հայաստանից անգամ երբեմն պատվիրում եք, թեև պաշտոնապես Chocolate Count-ին Հայաստան չի ուղարկում, բայց ձեր բարեկամներն են ձեզ փոխարեն դա անում։
Այստեղ են արտադրվում եւ ներմուծվում Chocolate County-ի ամենահամեղ շոկոլադները։ Բեյրութից անմիջապես Միացյալ Նահանգներ են տեղափոխվում ամենավորակյալ, առանց քիմիկատների, առանց քիմիական կամ գունային հավելումների լավագույն շոկոլադները, որոնք իմ ամենասիրելին են եւ նաեւ ձեր ամենասիրելին են, այնպես որ եկեք, համտեսեք եւ այլ ավելի բարիացեք, որովհետեւ շոկոլադը բարիացնում է մարդկանց։ Ողջույն, մենք գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որը արդեն իհարկե բնականաբար մեր բոլոր դիտորդները գիտեն եւ շարունակում են հետեւել Venus Gifts-ում առկա նորություններին։ Իդեպ խանութ-սրահի մենեջմենթը շնորհակալ է ձեր յուրաքանչյուր արձագանքի եւ լավ ու դրական ռիվյուների համար։ Շարունակելով պատմել Venus Gifts-ում առկա տեսականու մասին, նշենք, որ Versace ապրանքանիշը ներկայացված է իր ողջ գեղեցկությամբ եւ ամենալայն ցանկով։ Եվ ավելին, ինչպես գիտեք, վերջին շրջանում հաճախ են լինում collaboration-ներ երկու տարբեր դիզայներների կամ դիզայներական տների։ Այս դեպքում Swarovski հայտնի ապրանքանիշը համագործակցելով Versace ապրանքանիշի հետ ստեղծել է մի հավաքածու, որը ներկայացված է հենց Venus Gifts խանութ-սրահում։ Այցելեք Venus Gifts եւ գտեք ձեր ճաշակին, տրամադրությանը եւ հոգեվիճակին համապատասխան սպասք կամ պարզապես իհարկե հուշանվերներ։ Ուրիշ բանը չգիտակցել դա, որ ինչպես որ ժողովրդի 90%-ը չէր գիտակցում ու գուցե հիմա էլ չգիտակցում, ուրիշ բանը հասկանալ դա ու անզոր լինել, որևէ բան փոխել։ Այդ անզորության զգացողության մասին եւս։ Արցախը Հայաստանն առասարակ ավետյաց երկիր է։ Արցախում այնպիսի աստվածային ես այսպես պաթետիկ եւ գեղարվեստական չեմ ասում, կոնկրետ այնպիսի հրաշքներ ունեցող կետեր կան, հրաշքներ պարունակող կետեր կան, որ Արցախը էլի չի լինել, էլի ետ է գալու Արցախը։ Եվ սա ցինիկ հանդիսատեսին, հերոսադիտողին ժողովի ասել, որ հիմա որ ասում եք, են սաղ կործրինք պրծավ մի մաս ուրախ է ասում բան։ Աստո այդ խաղմի արեք, չգիտեք ինչի հետ կործնեք։ Այդ ամեն ինչը ետ է գալու։ Եվ գիտեք, մեր չարը չի կարող հարատևել։ Եթե չարը հարատևեց, երկրագունդը ուղեցրից դուրս կգա։ Եվ կկործանվի ամբողջ երկրագունդը։ Իսկ քանի որ Աստված այնքան է սիրել աշխարհը, որ իր միակ որդուն տվել է, որ նրան ամեն հավատացող չկորչել հավիտենական կյանք ունենա, ուրեմն Աստված մեզ էլ է սիրում, մեզ, որ միշտ Ռոբի Սահակյանց բանն եմ բերում, օրինակն եմ բերում, ասում է, Պիլատոսը հարցնում է ժողովրդին. Սրա հետ ի՞նչ անենք Հիսուսին ցույց տալով, սաղ ասում են, խաչենք, խաչենք։ Այդպես երկիրը հանձնեցին։ Աստծուն չհավատալով, Աստծուց հեռանալով, Աստծո մասին հիշելով միայն կենացներին եւ ընտրագույն հարուստ էսպես սեղաններ են գցում կնոջների ժամանակ։ Դա պիտի պարփակվես եկեղեցով, քո մատաղով, քո արարողությամբ, որ երեխատ քրիստոնյա է դարձել, որ այլևս Հիսուսի առաքելական եկեղեցու հետնորդ է։ Ամեն ինչ այնքան արժեքազրկել են, հայրենասիրություն բառը արգելել եմ այդ բառը ինձ հետ, իմ հետ խոսելիս օգտագործեն։ Այդպես այդ մասին չի խոսվում, էլի այդպես պիտի ապրվի ուղղակի։ Շատ շնորհակալ եմ այս փյուրքը հայերին, որոնք որ անկոտրում մեր կողքին եղան եւ քարորյային ես լավ ընկերներ ունեմ, որ քարորյայից հետո այսպես ընկերացանք եւ մինչեւ հիմա այդ կապը կա, հիմա իհարկե մեկի հետ խոսում եմ, ոռնում եմ մեկը, սարսափելի ստրեսի մեջ, բան, այդ երեխեքի հետ մենք լիքը լավ գործեր ենք արել բանակի համար, քարորյային եւ 44-օրյա պատերազմում։ Մի բան կա, որը պարզապես պայթեցնում է մարդու ուղեղը, երբ հասկանում ես, որ այն պաշտոնական 5000 կորուստը, որ մենք ունեցանք, ինչ որ առումով այդ ծնողների համար նաև արժե զրկվում է, հա, Արցախի կորուստը վերջնական, այդ կորուստների որոշակիորեն նաև արժե զրկման մասին, հա։ Այդպես չեմ կարծում։ Այդ հողը այդ ծնողների համար կրկնակի թանկ է հիմա, իրանց երեխեքի արունը, արունով հագեցած այդ հողը։ Իսկ մնացած մտքերը, որ արտասանում են, չեմ դատում, որովհետև
ծնողը, որ երեխայը կորցնում, կարող է եւ կարող է ամեն ինչ ասել, այսինքն պիտի adekvat կարող է չլինել, չես կարող դա քննարկել, բայց որ այդ հողը միանշանակ ավելի է թանկ անում ամեն պատերազմից հետո. Ինչ կկատարվեր սպարապետ Վազգեն Սարգսյանի հետ, եթե նա տեսներ ես ամենը։ Ամեն ինչ սկսվեց հենց իրենից, որ չտեսնի ես ամենը։ Ամեն ինչ։ Սկզբում հոկտեմբերի 27, հետո մարտի 1։ Այս երրորդին հաջողեցին։ Այսքան։ Տիկի Պետրոսյան, ես շատ կցանկանայի, որպեսզի իմ սերունդը, ինձ ավելի երիտասարդ սերունդը ավելին իմանար սպարապետ Վազգեն Սարգսյանի մասին։ Գիտեմ, որ դուք առիթներ ունեցել եք իր հետ շփվելու, աշխատելու։ 82 թվականից, չէ, երբեք չեմ աշխատել իր հետ։ Նկատի ունեմ բանակի համար նախագծերը։ Հորակրուչը իրավական ընկերն է եղել։ Ես իրեն Հորակրուչից տանն եմ տեսել, երբ դեռ դպրոցական էի։ Ինչպեսին էր նա։ Դե այն ժամանակ գրող էր, ժամանակ գրող էր պատերազմից հետո։ Այսինքն, ինչպեսին էր Վազգեն Սարգսյանը, ինձ համար այդ կերպարը ստեղծվել է մահապարտների կոչից հետո։ Մեր սերնդի հերոսը։ Մեր սերնդի հերոսը, այսինքն մահապարտների կոչից հետո մենք սկսեցինք գնալ առաջ հաղթանակներ ձևավորել, որովհետև նայ կարող է ֆիզիկական աշխատանքը չէր փոխվել, այսինքն կոնկրետ խնդիր Արցախն էր, բայց ոգեղեն ազնիվ կոչերը իրենք ոգևորում են մարդկանց, եւ դա դարձավ խթան, որպեսզի մենք գնանք առաջ եւ սկսենք ազատագրել Արցախը, Արցախի մելիքությունից մելիքություն։ Դիզապայթ հադրուտնը, Վարանդա, որ Մարտունինը, Մարտակերտ, որում երկու անգամ, երկրորդ անգամ այն ազատագրվեց Մամել Գրիգորյանի բրիգադով։ Վերջին անգամ երբ եք երգել Արցախ երգը։ Հուլիս ամսին, չէ, օգոստոսի 17-ին։ Վերջին մենահամերգս օգոստոսի 17-ին է, մյուսը պտերին էր սեպտեմբեր 2-ին, մյուսը սեպտեմբեր 21-ին Նունեի հետ պիտի այդպես համերգ ունենայինք երկուսով անկախությանը նվիրված, բայց սկսվեց պատերազմ եւ սկսվեց պատերազմ։ Այսինքն առաջին օր սեպտեմբերի 2-ին, որ արեցին, եւ սեպտեմբերի 21-ին եղավ երկիրը սպատած չարիքի երազանքը իրականացավ եւ Արցախը հանձնվեց։ Քե երգեք նույնիսկ այդ երգը։ Անունս Արցախը չանձնվող, դա միշտ իհարկե։ Ես այս ողբերգության օրերին այնքան եմ շփվում արցախցիների հետ, եւ երբ որ մեկ-մեկ մարդ եմ, էլի, ամեն դեպքում թուլանում եմ կամ տեսնում եմ ինչ որ մեկին, որ այսինչ գյուղում եմ տեսել կամ Մարտունիում եմ տեսել կամ ու մեկ-մեկ որ տեսնում եմ, ուրախանում եմ, որ ինքը կա, որտեւ բոլորին չեմ կարող անվանապես իջրել, որ տեսնում եմ կենթանի է, ուզվում եմ, ու իրենք սկսում են ինձ նկատողությունն էլ, հա, ես հասկանում եմ, որ սրանք չէ, սրանք ուրիշ են, սրանք արցախցի են եւ իրենց անունը իմ հետ միասին Արցախ է, եւ մենք չենք հանձնվելու։ Ո՞նց կարող ենք հանձնվել, ո՞նց կարելի ակցիոմից եւ ճշմարտությունից հանձնվել։ Ես միշտ նկատել եմ կողքից, որ ձեր ընկերների մի զգալի մաս չափազանց երիտասարդ են։ Դուք շատ եք սիրում երիտասարդների հետ ընկերություն անել։ Ես սիրում եմ լավ մարդկանց հետ ընկերություն անել։ Ես սիրում եմ խելացի եւ ինտելեկտուալ մարդկանց հետ ընկերություն անել։ Ես ունեմ նաև ավակ ընկերներ, բայց հա, հիմնականում երիտասարդ ընկերների հետ եմ։ Նայեք, նաև դրանից է, որ տղաս շատ այդ ընկերներ ունի եւ իրենք միշտ ինձ հետ կապի մեջ են, շփվում ենք եւ այլն։ Ինչպեսին են երիտասարդները հիմա։ Ի վերջո, գիտեք, շատ բևեռացված տեսակ կա հիմա։ Ինձ համար հուրախությունը ինձ շատ կարկին երեխեք կան, որոնք որ 18 թվին իհարկե դուրս էին եկել հրապարակ եւ այդպես ընդհանուր հովերով տարված այդպես հեղաշրջում էին փորձում անել, բայց այն երիտասարդը, որը որ ընդ որում շատեր է, դրանից չկան, ցավով եմ ասում, 18 թվի հրապարակի գտնված երիտասարդներից շատերը զոհվել են 44 օրը, շատ ցավով եմ ասում, մեր տան դիմաց դագաղներ բերող շատ-շատերի ծնողները որդեգորույս են հիմա։ Սա ասում եմ զգոնության համար, այդպես հեշտ չի կարելի ամեն ինչ խորտակել, այդպես հեշտ չի կարելի էйֆորիայի մեջ ընկնել, պիտի միշտ գիտակցել, որ Հայաստանը շատ բարդ տարածաշրջան է, շատ բարդ,
սարսափելի բարդ եւ աշխարհը աչքը հենց մեր վրա է, որ մենք չլինենք, որ մենք լինենք միջանց կողակի, որ Թուրանը ասենք իրագործի իր ծրագիրը, որպեսզի ամեն մեկը իր շահի համար մեզ պահի կամ չպահի։ Իսկ ինձ համար որևէ ազգ չկա, որևէ ազգություն եւ հայր երկիր չկա, թող լավ լինեն, թող խաղաղ լինեն, իմը իմն է, հայրենիքս է եւ հայն է։ Հիմա ես իմ պահանջը նաեւ որ այդ հայը, որ ապրում է, նույն գիտակցությամբ վերաբերի ես հողին եւ վերջ տա զազրախոսելը, ծաղրելը, չարախոսելը եւ երբ որ դիլետանտ է կարծիք հայտնելը, զզվում եմ այդ դիլետանտիզմից, որ չեմ տեսնում թե ինչ Աստված իմ, այդ ինչեր են գրում, ընդ որում մեկը գրում է ու տեսնում ես տակը, ուրեմն հավանություն տվածներին, անպայման fake-եր են, դե fake-երի մեջ պարզ է, չէ՞, որ խելացի մարդիկ են ապրում, որպեսզի մոտիվացնեն այդ ամեն ինչը, այդ fake-երին, որ չեմ տեսնում, արդեն անգիր եմ արել, պարվա fake-եր եմ դրել դրանց անունը, այսինքն fake-եր կան, որոնց գիտեմ 12-ից հետո, իրենք դեռ կան, ապրում են, ասկում ենք, իրենք իրենց 30 արծաթն են վաստակում, տներ են առնում եւ այլն, մարդկանց կյանքեր կործանելով, պատկերացնում եք, եթե ես թույլ լինեի եւ լուրջ իրենց լուրջ ընդունեի։ Եվ այդ կանայք, որոնք որ իրենց համոսիկները սարքելու արանքում գալիս են կամ բորշ սարքելու արանքում գալիս են, մի հատ անպայման ինչ որ անեցք են գրում կամ բան, երեխա կրթեք։ Տիկին Պետրոսյան, դուք հայկական փոփի ժամանակակից փոփի ակունքներում կանգնած հիմնասյուններից մեկն է։ Շնորհակալ եմ։ Ձեր ունեցած ավանդը ժամանակակից հայկական երաժշտությունից չափազանց մեծ է։ Շնորհակալ եմ։ Դուք կարող եք պարզապես երգել մայրիկ երգը ու այլևս ոչինչ չանել ու լռել տասնամյակներով եւ բացարձակ հեղինակություն 2000-ականներին հայկական էստրադայում։ Ձեր հետ էին համաձայնեցնում ամեն ինչ, որովը համեր կազմակերպելուց առաջ եւ այլն։ Չէ, այդպես բան չի եղել, Մերջան, դա մի քիչ ստեղծ, մի քիչ։ Լավ, ձեր հաշվի էին նստում ցանկացած դեպքում, որովհետեւ ձեր ներկայությունը կարող է։ Որոնք ինձ հավատում էին որպես արվեստագետ, այսինքն դա շատ ներքին բան է, մնացածը միֆ էր, այն որ ես եմ որոշումով պիտի եթե։ Չէ, դա չեմ ասում, ձեր հետ են համաձայնեցնում գրաֆիկը գոնե համերը կազմակերպելու, որովհետեւ կարևորը դուք ընտեղ լինեք։ Այո, դա համաձայնեմ, դա։ Պետք էր ձեզ մտնել քաղաքականության մեջ կորցնել։ Ձեզ պետք, Մերջան։ Իմ գիտելիքները ձեզ էին պետք, ձեզ, որ ասում եմ, կատնում համուսակույթ ներկայացնում արդեն, ձեզ էր պետք, որպեսզի շատ հարցեր բարձրաձայնվեին, շատ հարցեր լուծվեին, եւ դա արվել է եւ լուծվել է, հարցեր կան, որ լուծվել են, եւ հետո երբ որ հեղաշրջում եղավ, էլի նույն զրոյական վիճակի են հայտնվել։ Հիմա չեմ նստելու պատմեմ, ես պատգամավոր չեմ դարձել, որ պատմությունը սկերտ եմ, ես արդեն պատմություն կերտած եմ դարձել պատգամավոր, այսինքն ես արդեն Շուշան Պետրոսյանը կներեք, սա անհամեստություն չի համարվի, բայց արդեն հոգնել եմ այս բաներից, որ չեն ասում գնացել էր, որ պատմություն բանը։ Ես ձեզ միանգամայն հակառակն եմ ասում, դուք այնքան մեծ հեղինակություն եք երաժշտական ոլորտում հայկական ժամանակակից փոփի, որ ստվերել դա քաղաքականությամբ ներգրավված։ Ես ստվերել, բայց ես թողել եմ մեջ ժառանգություն ինձնից հետո, որը որ իհարկե ներկայիս իշխանության թեթև ձեռքով մնաց թշնամուն այս պահին, բայց այդ ամեն ինչը ետ է գալու եւ մենք զրոյից էլի սկսելու ենք ամեն ինչ անել։ Ինչի՞ է ձեզ թվում, որ պիտի պատգամավոր դառնան մարդիկ, որոնք որ ոլորտին չեն տիրապետում եւ կայացած չեն։ Ես ոչ չեմ գնացել այնտեղ վաստակելու, ես ավելի շատ էի վաստակում, երբ որ միայն հյուրախաղերի էի գնում, ես այնտեղ աշխատել եմ իմ աշխատավարձով, ապրում եմ նույն տանը, ինչում որ ապրում եմ 99 թվականից, թալան աշխատավարձից 1/3 մասը գնում էր ծրագրերիս իրագործելու, իսկ ծրագրերը շատ են եղել, 4 կինոթատրոն, մշակույթի տուն, մարզասրահ, հետախուզական զորամասում, առաջնագծի 5-րդ պաշտպանական առաջնագծի խրամապները վերակառուցելը, ինձ որ ասում են դու ինչի պետք անես, իրանք պետք անեն, չէ, այս այն երկիրն է, որտեղ բոլորը պետք ծառային բանակեն, ամեն մարդ իր գործով, եթե ես դա կարող եի անել որպես Շուշան Պետրոսյան, օրինակ առաջին կոչոս քարորիայի ժամանակ եղավ, ես իմ ընկերներին դիմեցի, իմ երկիրն եք սիրում, իմ ֆանատներն եք, եկեք միանանք, որ երկերս էլի հնչեն, բանակին օգնենք, եւ միացան, այսինքն ամեն ինչ փոխադարձ է։ Այս երկրում ամեն մարդ պիտի ծառայի, այ դուք ձեր հիմա ծառայով ծառայում եք, չէ՞, դուք փորձում եք գիտակցություն մարդկանց մեջ արտնացնել, որ մի ավել բան իմանան, որովհետև ավել բան իմանալը ամոթ չէ, ամոթ է երբ չգիտես եւ վիճում ես, ամոթ չէ երբ չգիտես եւ թելադրում ես, չիմանալը ամոթ չի։ Շատ շնորհակալ եմ, որ ձեր մեջ ուժ գտաք ու եկաք հարցազրույցի այս շրջանում հատկապես, շատ շնորհակալ եմ։
Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում, եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գոհունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Ես գտնվում եմ Burbank-ի Empire Shopping Plaza-ում եւ դուք գիտեք, որ այստեղ գտնվում են բազմաթիվ խանութներ, այդ թվում հսկայական Walmart սուպերմարկետը, որը վերջերս է բացվել հենց այս պլազայում։ Եվ առաջարկում եմ միասին մտնենք Walmart, որովհետև ձեր համար ու նաև մեր համար ունեմ հաճելի նորություն։ Ես արդեն ասել էի, որ ARG-ը ներկայացված են նաև ամերիկյան սուպերմարկետներում, օրինակ Ralph's-ում։ Իսկ այսօր արդեն ուրախությամբ ձեզ պետք է տեղեկացնեմ, որ Burbank-ի Walmart-ում, հսկայական սուպերմարկետ Walmart-ում եւս ներկայացված է ARG հանքային եւ նաեւ աղբյուրի ջրերը։ Տեսնում եք, հենց կենտրոնում, ամիջապես մուտքի դիմաց, այս ցուցասրահը, որտեղ այդպես առողջ փառող բազմեր են մեր կողմից շատ սիրված ARG ջրերը։ Այնպես որ ես իմ առևտուրը այսօր բնականաբար պետք է սկսեմ ARG հանքային ջրեր ձեր բերելու իմ համար շատ հաճելի գործընթացից։ Այնպես որ եթե ապրում եք տարածաշրջանում, Բրբենքում, Գենդելում կամ ասենք Նորթ Հոլիվուդում ու գալիս եք Walmart սուպերմարկետ, անպայման անտարբեր միացեք ARG ջրերի այդ հրաշք ցուցասրահի կողքով։ Ատամնաբուժի մոտ այցելել մեզնից որևէ մեկը, վստահ եմ, այնքան էլ չի սիրում։ Բայց Elite Dental Group-ում վստահ եմ այդ մոտեցումը կփոխվի երկու պատճառով։ Նախ, որովհետև այստեղ աշխատում են ամենաբարեհամբույր մարդիկ ու հիանալի միջավայրը, եւ երկրորդ թերթին աշխատող բժիշկների, մասնավորապես Անդրե Էլիասյանի եւ նրա թիմի տասնյակ տարիների փորձառությունն է։ Elite Dental Group դուք կարող եք գալ ու ախտորոշել ամենը ձեր ատամների վերաբերյալ եւ հետո արդեն իհարկե դրանք բուժել լավագույն մասնագետների միջոցով։ Ողջույն, դոկտոր։ Ողջույն, մեր ջան։ Ես ինքս ձեր այցելուն եմ, գալիս եմ այստեղ ու մի բան նկատեցի այսօր հատկապես, որ դուք շատ մեծ սիրով եք ձեր գործը անում ու տարիների ընթացքում կարողացել եք պահպանել ձեր գործի նկատմամբ հետաքրքրությունը։ Ինչպես է դա ձեզ հաջողվել։ Նախ առաջնա շնորհակալ եմ, որ վստահում եք մեզի։ Երկրորդն էլ սերը դեպի գործ։ Իմ գործը շատ եմ սիրում, շատ նվիրված, մեծ ժամորեր եմ անցկացնում իմ գործի վրա, եթե սերը չլինի անհնար անելը։ Շատ։ Դոկտոր, ես նկատեցի, որ բոլորը այստեղ շատ ջերմ են ու շատ բարի են, եւ սովորաբար մարդիկ վախերում են գալ, չէ՞, ատամնաբույժի մոտ խուսափում են եւ այլն։ Հատուկ եք այնպես ընտրում, որ մարդիկ տրամադրեն եւ միջավայրը տրամադրի։ Դե միշտ ընդհանրապես իմ կյանքում փորձել եմ լավ մարդկանցով ինձ շրջապատեմ, իսկ իմ առաջին մի բանը, որ ընտրում եմ ով է իմ հետ աշխատելու, առաջին այդ մարդ լինելն է։ Դա շատ կարևոր է, որովհետև այդ պոզիտիվ էներգիան, որ գայս օֆիս, օգնում է ոչ թե ինձ, այլ բոլոր մեր փեշուտներին։ Նաև գիտեմ, որ ձեզ մոտից, երբ մարդիկ ուրախ եւ արդեն խնդիրը լուծած, առանց ցավի են դուրս գալիս, դա ձեր գործի ամենասիրած հատվածն է, չէ՞։ Որ ասեմ, երևի ամենամեծ հատվածն է, որովհետև հենց սկսում ես միջև այդ ավարտը արդեն անթացպասում ես, որ սպասում ես այդ բանը, որ փեշուտը գո գնա, դու դրանով բավարարես։ Ես վստահ եմ, որ այն կոորդինատները, որոնք դուք տեսնում եք ձեր էկրաններին, հնարավորություն կտա ձեզ առաջին հերթին գալ անվճար խորհրդատվության, խնդիրը գտնելուց հետո, ախտորոշելուց հետո արդեն բժշկի եւ այլ մասնագետների օգնությամբ դուք կլուծեք ձեր խնդիրները։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Thank you.
MX Motors Lounge and Leasing ընկերությունը առաջարկում է իր երկար տարիների աշխատանքային փորձով ապահովել ձեզ համար լավագույն մեքենաների վաճառքը կամ իհարկե դրանց վարձակալումը, այսինքն leasing-ը։ Այս գործում իհարկե ամենակարևորը տարիների փորձն է, վստահությունը եւ ունակությունը գտնել լավագույն գնով ամենալավ մեքենա։ Ես վստահ եմ, որ MX Motors Lounge and Leasing-ի աշխատակիցները ձեզ կօգնեն այդ հարցում։ My name is Ervin Menasaka. I've been in business for the last 28 years, and this location, MX, since 2015, last 8 years. We do offer sales, leasing, and we do buyout for the lease vehicles. We work directly with manufacturers, and as far as financing, we have extensive sources, whereas credit unions, banks with lowest rates. So if you have any vehicle you want to do lease buyout or you want to get the lowest rate, this is your spot, with all 5-star ratings at all the way. Our company slogan is good vibes all the way. So from beginning to the end, you get the best feeling with the best ending possible. MX-ն առաջարկում է իր ծառայությունները նույնիսկ ամենաթանկ ու ամենաշքեղ մեքենաների պարագայում։ Բայց եթե իհարկե ձեր բյուջեն ավելի համեստ է կամ ունեք անգամ խնդիրներ մեքենան վերավաճառելու հետ կապված, ապա MX Lounge and Leasing-ը հաստատ կկարողանա օգնել ձեզ եւս։ The story you're about to hear is true.